նախագահ են ընտրում ձեր տեխնացուին Արա Վարդևանյանին, նախ նրա տեխնացիան վերաբերյալ ինչ կասեք, ինչ է կարծում ԿՊ-ն կընտրի նրան։ Ես չգիտեմ ԿՊ-ն կընտրի նրան թե չէ, եթե չընտրի շատ սխալ կանի, իսկ Արամի մասին Արամը միջազգային մասշտաբի ամենատաղանդավոր մարդկանցից մեկն է։ Բայց այսօր նրան հիշեցնում եմ, որ դու մի քանի ճամբար ես փոխել, եղել ես հանրապետական, հետո քոչայանական, հիմա էլ եկել մտել ես ուժեղ Հայաստան։ Ճիշտ արել, որ եկել մտել է ուժեղ Հայաստան։ Բայց ինչի՞։ Նախորդ երկուսները վատն են։ Վատը չէին, բայց մարդուն զարգացումը միշտ անհրաժեշտ է։ Փորձելա տեսելա, որը դուրը չեկա, որն է ճիշտ է։ Հիմա կանա համալսարան եք ավարտել, սկզբից մի հատ համալսարան եք ավարտում, հետո գնում եք ուրիշ, հետո գնում եք ամենալավն եք ավարտում, հիմա ինքը ամենալավն է եկել։ Հիմա ձեր ամենալավ համալսարանն է։ Այո։ Բա որ հետո որոշի, որ ձերն է լավը չի ուրիշ տեղ գնա։ Ու դրա հավանականությունը 0 է։ Մեր ամենալավն։ Դատավարությանը զուգահեռ նաև ուշ-ուշով հետևում եք ազգային ժողովի նիստերին, բոլոր ազգային ժողովի նիստերին եք այսպես ուշադիր հետևել, թե միայն 9-րդ գումարման եւ ինչ հետևություններ է կարել այս օրերի ընթացքում։ Իհարկե միայն 9-րդ գումարման եւ նախկին ազգային ժողովի մի քանի հետաքրքիր էպիզոդներ նայել եմ։ Պարոն Կարապետյան, ձեր նախորդ նիստի մի հայտարարությունը շատ ծանր էին տարել ԿՊ-ականները, մասնավորապես Տարոն Չախոյանը որոշել էր, որ ԿՊ-ի թասիբը ինքը պետք է պաշտպանի ձեր արտահայտությունից, որ ասել է Գյորգ Մամիշ, ու տենց դա ոնց որ կռվի թեմա դարձավ։ Սրա վերաբերյալ ասածը ԿՊ-ին չէր վերաբերվում էր ինձանից բիզնես խլողներին։ Եթե իրենք այդպես արձագանքեցին, իրենց խնդիրն է։ Ինչ է կարծում կռիվ ձեզ կրթուկ կլինի, ոնց որ թերեք սահմանագծին էին հասել ազգային ժողովում եւ ինձ թվում է մի քանի անգամ սահմանագծին կհասնեն, հետո տեսնենք։ Ձերոնք ուժեղները մարտական են տրամադրված կամ պատրաստ են այդ ուժեղները ուժեղ են։ Պատրաստ են այդ սցենարին։ Իհարկե պատրաստ են։ Մարդիկ որ գնացել են ազգային ժողով, բոլորն էլ հասկացել են ու մեծ գործ ունեն։ Պարոն Ֆերանց, ես մի հաց կարելի Կարապետյանը հայտարարել է, որ վաղ ազգային ժողովի նիստին չեն մասնակցելու, սակայն եթե այսօր Վարդևանյանի քվեարկությունը չլինի, այդ ասած ուժի մեջ է մտնում, թե քվեարկությունից հետո են գնալու։ Դե ինձ թվում է, եթե այսօր չլինի, վաղը մինչև ժամը 2-ը կարող է լինի։ Եթե չլինի, ուրքին չեն մասնակցի։ Քվեարկությունից հետո են։ Այո։ Վարդևանյանը ասաց, որ ինձ ծառայական մեքենապետ չի, պարգևաճարներն էլ ուղղելու է բարեգործության, այսինքն այդ բոլորը, որոնք որ աշխատավարձ պարգևաճար եղել են, դուք ձեր ռեսուրսով եք ապահովելու էլի ձեր թիմակիցներին, որ չնեղվեն հանկարծ ԿՊ-ականներից չմնան։ Ոչ, իրենք աշխատավարձ, ով ցանկանում է կստանա, իսկ ով կհրաժարվի, ուրեմն կհրաժարվի։ Ուրեմն ինքը դրա կարիքը չունի։ Եվ Նարեկ Կարապետյանի մասով ասացին ԿՊ-ից, որ նման ընթացակարգ չկա, ինքը չի կարող հրաժարվել ուղղակի։ Դե չի կարող կստանա կուղի բարեգործության։ Ուղղակի նստելու է իր հաշվին։ Կուղի բարեգործության։ Պարոն Կարապետյան, 1 տարի անց ինչպես եք գնահատելու ձեր թիմի գործունեությունը ազգային ժողովով, ընդունած օրենքներով, վերած փոփոխություններով, այլ չափանիշներով, ինչպես եք գնահատելու։ Տարած հաղթանակով։